Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է. Նախ սովա կառավարության իստում են որոշում կայացրեցինք, որ պետք է երկարաձգենք 40 պլյուս 10,000 ուրեմն աջակցություն, որ տրամադրում ենք Լեռնային Ղարաբաղի զբնի տեղաբաց մեր հայրենակիցներին։ Որոշումը մենք 6-ամսյա ժամկետով ենք ուրեմն հաստատել, մինչև մարտ ամիս բնակարանի վարձակալության կոմունալ վճարների փոխհատուցման նպատակով մենք որոշում կայացրեցինք այդ ծրագիրը երկարացնել մինչև այս տարվա դեկտեմբեր, այնուհետև դեկտեմբերին կդիտարկենք, կուսումնասիրենք այդ ծրագրի ուրեմն շարունակման արդյունավետությունը և դրա թե ինչ տիրախանությամբ ենք շարունակելու, միգուցե այդ ծրագրում որոշակի փոփոխություններ ունենանք, տնտեսական ակտիվացման ծրագրի բաղադրիչ ունենանք և այն ապագայի համար։ Իսկ թե ինչու երկարացրեցինք, մի շատ կարևոր և պարզ ուրեմն տրամաբանություն կա։ Նախ, քանի դեռ մենք ասել ենք երկարաժամկետ բնակապահության ծրագրերը չենք հաստատի, մենք մեր հայրենակիցների համար պետք է ունենանք նմանատիպ ուրեմն ծրագիր, որպեսզի կարողանան իրենք մինչև տնտեսապես կայունանալը, ուրեմն սեփական եկամտի աղբյուր աշխատանք գտնելը, կարողանան որոշակիորեն իրենց բնակվարձի ծախսերի փոխհատուցում ստանան։ Դրանից բացի մեկ այլ տիրախումբ էլ կար, որ մենք այս որոշմամբ որոշեցինք ներառել 2020 թվականից հետո տեղահանված մեր հայրենակիցների նույնպես դարձրեցինք շահառու, դրանց թիվը շուրջ 6,000-ն է, այսինքն նրանք, որոնք որ տեղահանվել էին մինչև բռնի տեղահանման գործընթացը 2023 թվականի, նրանք նույնպես կարողանան այս աջակցությունից օգտվել։ Մեր մյուս բողոքները, որ մենք անընդհատ ստանում ենք, կամ մտահոգությունը, չասեմ բողոք, եթե երեխաները ծնվել են տեղահանումից հետո Հայաստանի Հանրապետության տարածքում կամ կծնվեն, արդյոք նրանք շահառու կդառնան թե ոչ, մեր գործող կարգավորման մեջ մենք չունեինք ուրեմն կետ, որը կվերաբերվեր այս խնդրի լուծմանը, և մենք այս նոր նախագծով նաև այդ խնդիրն ենք լուծում, այսինքն նոր ծնված երեխաները կամ նոր ծնվող երեխաները նույնպես կարողանան դառնալ շահառու այս ծրագրի։ Բացի այդ, այս ծրագրում մեկ այլ ուրեմն թիրախ խմբի համար էլ հնարավորություն ստեղծեցինք, նախ ասեմ, որ 100,000 դրամների շահառու լինելու համար խնդրահարույց դեպքեր մենք ունենք, այդ դեպքերը 350-ն էին, և մենք այս 350 դեպքերը վճարելու համար հնարավորություն տվեցինք միգրացիոն ծառայությանը հաստատել նրանց բռնի տեղանված լինելու փաստը, թեև որ նախորդ ծրագրի ժամկետները արդեն լրացել են, և մեզ ուղարկել հաստատում, որից հետո մենք այս 350 հոգու նույնպես կկարողանանք վճարել, երբ որ կունենանք միգրացիոն ծառայությունից նրանց այդ հաստատման հարցը։ Նաև որոշակի տեխնիկական կարգավորումներ ուրեմն տվեցինք այս նոր նախագծով, և հնարավորություն կտանք մեր հայրենակիցներին մինչև դեկտեմբեր, ապրիլից սկսած ներառյալ դեկտեմբեր 2024 թվականի օգտվել այս աջակցությունից, և հետո այդ պահի դրությամբ կուսումնասիրենք իրավիճակը և մեր հետագա անելիքները կորոշենք։ Այո, ես ասեմ, որ 4,000-ից ավել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցներ գործազուրկի կարգավիճակ են ստացել, որից 2,900 և մի քիչ ավել հայրենակիցներ ուրեմն ուղեգրվել են տարբեր գործատուների մոտ, և շուրջ 2,000-ը անցել է աշխատանքի, բայց դրանից բացի մեր ՊԵԿ տվյալների ուսումնասիրությունը ցույց է տալի, որ ավելի քան 11,000 մարդ այս պահի դրությամբ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված գրանցված աշխատող է, այսինքն ինչ-որ մի ոլորտում անցել է աշխատանքի։ Բայց դրան զուգահեռ մենք նաև զբաղվածության ծրագիր դրեցինք շրջանառության մեջ, ինքը որոշակի պիլոտային տրամաբանություն ուներ, 1,000 շահառուի համար էր այդ նախագիծը, և ուներ 3 բաղադրիչ՝ աջակցություն գործատուին, աջակցություն ուրեմն կրթական կարճաժամկետ ծրագրի մասնակցելու աշխատանքային փորձառություն ձեռք բերելու, հետո նոր աջակցել ուրեմն աշխատանքի տեղավորման, և մեկ ամսից մի քիչ ավել է, որ այս ծրագիրը գործում է, և ես պետք է ասեմ, որ այս պայդրությամբ արդեն 300-ից ավել հաստատված ուրեմն դեպքեր ունենք։ Սա նշանակում է, որ
այս տարվա համար, եթե այս տրամաբանությունը այս դինամիկան շարունակվի, կարծում եմ, որ կշարունակվի, եւ դիմումները ընդհանրացնում ենք, այս տարվա համար նախատեսած 1000 հոգու թիրախի շատ ավելի շուտ կհասնենք, բայց դա մեզ հնարավորություն կտա վերագնահատել մեր ծրագիրը եւ նաեւ մեծացնել ուրեմն շահառուների թիվը, հնարավորություն տալ ավելի շատ մարդկանց մասնակցել։ Իսկ սահմանամերձ համայնքներում տեղակայված արցախցիներին ինչ ծրագրեր կան? Ծրագրեր, եթե դուք նկատի ունեք, բնակապահովության ծրագրեր, ցանկացած տարածքում տեղակայված Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված կլինի մեր հայրենակից, թե Հայաստանի Հանրապետության քաղաքացի, իր զբաղվածության խնդիրը լուծելու համար մենք ունենք տարածքային միասնական սոցիալական ծառայության կենտրոններ, թվով 49, եւ այդ կենտրոնները սպասարկում են տարբեր համայնքների, տարբեր գյուղերի, տարբեր քաղաքների, ներառյալ սահմանամերձ համայնքները, եւ մենք միշտ մեր հայրենակիցներին իրազեկել ենք, որ ձեր սոցիալական պաշտպանության եւ աշխատանքի ոլորտին առաջող հարցերով կարող եք մոտենալ միասնական սոցիալական ծառայության տվյալ համայնքը սպասարկող տարածքային կենտրոն եւ այնտեղից ստանալ խորհրդատվություն։ Ամենակարևոր գործառույթներից մեկը խորհրդատվությունն է եւ ուղեգրումը, այսինքն դու կարող ես տալ խորհրդատվություն եւ տվյալ տարածքի միասնական սոցիալական ծառայության կենտրոնը տեղյակ է, թե այդ տարածքում, տարածաշրջանում, մարզում ինչպիսի աշխատատեղեր կան, ինչպիսի հնարավորություններ կան, խորհրդատվություն է տրվում, ուղղորդվում է համապատասխան գործատու եւ գործատուի եւ գործազուրկի այս դեպքում, եթե Լեռնային Ղարաբաղից բռնի տեղացվել հայրենակիցը, տեղի ունենում քննարկում, աշխատանքի են տեղավորում կամ չեն տեղավորում, այսինքն ինքը բնական գործընթացա, որ անընդհատ շարունակվում է։ Սամամերց բնակավայրերում մենք առհասարակ ունենք 16 միլիոն դրամի ծրագիրը, որը հնարավորություն է տալիս նոր նաեւ աշխատատեղեր ստեղծել, որտեղ շինարարությունն է տեղի ունենում։ Այս պահին ունենք 670-ից ավել հաստատված ուրեմն դեպքեր, երբ որ մեր հայրենակիցները ստացել են պետությունից աջակցություն, տարբեր փուլում են գտնվում, իդեպ ընդեղ, միտեղ կարող է շինարարության արդեն ներքին հարդարման փուլին հասած են, մյուստեղ չգիտեն հիմնարկեք եւ այլն, սա նշանակում է, որ սա եւս հավելյալ աշխատատեղի հնարավորություն է ստեղծում, եւ մարդը, որ ունի որոշակի հմտություններ, շինական աշխատանք իրականացնելու, կարող են նաեւ ընդեղ եւ ապրել եւ աշխատել, եւ մենք այս ծրագիրը շարունակում ենք, ընդհանրապես նաև լավարկումներ իրականացնելով ծրագրի պայմաններում։